morning. Համածապը կարող ձեռս կդրես։ Չէ, արդեն բան չի։ Կարծում եմ հիշեցիք։ Հիշեցիք, ինչն եք։ Անցած անգամ, որ եկա, դուք ձեզ այնքան էլ լավ չէիք զգում, մտածեցի, կարող է չհիշեք։ Այնուամենայնիվ հիշեցի։ Ուրախ եմ։ Եթե դեմ չեք, ես մի քանի հարց ունեմ Եվային։ Գիտեք, չեմ ուզում հիմա անհանգստացնեք Եվային, որովհետև այդ ամենը չեմ ուզում հիշի, կհուզվի նորից։ Ես ձեզ հասկանում եմ, բայց դուք էլ փորձեք ձեր հերթին ինձ հասկանալ։ Խոսքը այստեղ վերաբերվում է երեխայի ու ձեր ընտանիքի անվտանգության մասին։ Երեխային առևանգողը փախստի մեջ է, ու նաև հայտնի չէ, թե ով էր կազմակերպել առևանգողը։ Այնպես որ այս ամեն ինչը իմ անձնական հետաքրքրասիրությունները մարելու համար չէ, այլ ձեր անվտանգության։ Ես երկար ժամանակ չեմ խլում։ Լավ, համեցեք, խնդրում եմ չհոգնես ներքը։ Չէ, շնորհակալ եմ։ Բարև Եվա։ Ո՞նց ես։ Եվա, եթե դեմ չես, ես մի քանի հարց ունեմ քեզ, ու դու հնարավորինս մանրամասնորեն պիտի պատմես ինձ։ Դու կարող ես նկարագրել այդ մարդու մոտ։ Ո՞ր մարդու։ Դե, ով քեզ ձեր տանից տարավ ուրիշ տեղ։ Չէ, չեմ հիշում։ Լավ, իսկ բարձրահասակ էր, թե ցածրահասակ։ Չգիտեմ։ Բայց դուք ամբողջ օրը այնտեղ միասին եք եղել։ Դեմքն էլ չես հիշում։ Լավ։ Եվա, հիմա ուշադիր նայի ես նկարի։ Ես նկարում են մարդունը, ով որ քեզ գողացել է։ Հիշեցիր։ Չէ, իրեն ես չեմ տեսել։ Լավ, բայց ինչպես կարող ես չհիշել, եթե ամբողջ օրը դուք այնտեղ միասին եք եղել։ Ինքը քեզ հետ չէր։ Չէ, մի հատ տատիկ էր։ Տատիկ։ Հա, Պահակ տատիկը։ Պահակ տատիկը։ Լավ, բարձե, ոնց հասկացա, այսօր դրամը դրված չես հարցերիս պատասխանել։ Ոչինչ։ Մի ուրիշ անգամ կգամ։ Եթե ամեն դեպքում ինչ-որ բան երեխան հիշի, խնդրում եմ կապվեք ինձ հետ։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Ստեսություն։ Ստեսություն։ Ինչի՞ ոչինչ չպատմեցիր։ Ձերը առնում։ Դու մեզ ձեր ես առնում, հա՞, հա՞, խաղեր ես խաղում, այդ կեզ քիչ էր, հա՞, ուրեմն դու պատե մեզ ծախեր, սա ինձ մեջ, հա՞, Սամոն թող ձերներդ, Սամ թող դրա, ուր թողնեմ, մամս է զրա պատճառով,
Թողեք, թողեք տղեք, գնանք էստեղից։ Համո, թող ձեռներդ։ Թողեք գնանք էստեղից։ Համո, հանգստացի, հանգստացի։ Ինչի վերին մեզ էստեղ։ Հանգստացի։ Ինքը իրանը արդեն ստացել է ուրիշտեղ։ Ինչ հանգստանալ սրա պատճառով։ Հա, դա էլ ուզած էդ։ Դու արդեն լիքը խնդիրներ ունես քո գործատուների հետ։ Ոչ մեկ չկա, որ կողքդ կանգնի քեզ օգնի։ Ալեն էս ինչ խաղերը, հն գալեն։ Մոստո ջան, ախր ես իմ ձեռներով եմ իրան բերես նկուղի մեջ փագե։ Անունն էլ Հովո էր, ինքն է Եվային գողացել պահե։ Գնացինք տղերք, ստեղ էլ անելու բան չունենք։ Հիմա ինչ ես անել։ Չգիտեմ, հլը, չգիտեմ, Արշավ ջան։ Հիմա իմ համար ամենակարևորը մեր անցմունքը հասնելն է։ Բայց ոնց զգում եմ, հլը, էլի պետք է սպասեմ։ Դե տես, լավ չի, երբ երեխան առանց հերոնից անում։ Ասում ես լավ չի։ Հլը լավ է իմ երեխան առողջը։ Իսկ այն աղջիկը քայլել չէր կարող։ Ինչ աղջիկ։ Սետա ջան, թե մաքրեցի փոշիները, բայց ահագին հալա գործ կանելու։ Մարդ կան չի, թող տունը խելքի բերեն, մի հատ լավ մաքրեն։ Հա, ճիշտ ես ասում, հետո հիմա դրա ժամանակը չի։ Դու գիտես, ինչ ասեմ։ Ապրե աղունս, ճիշտ ես ասում։ Հետ ինչ ասեցի, առանձնապես, որ դուն էր զարմացար։ Աղուն, են քոսածը կլինի։ Հա, բայց մի քիչ գործեր կա, դե անենք։ Էհ, սեդա։ Լսի, տես ինչ եմ ասում։ Ուրեմն մտնում ես Լալայի սենյակ, տեսնես այնտեղ ինչ որ ինչ է դարքիր բան կա։ Ինձ թվում է այնտեղ ինչ որ բան է Լալան պահել։ Կմտնես, կտեսնես քո աչքը սուր է, իսկ ինքը գտնես։ Եղավ։ Ինչ ա։ Չգիտեմ, չգիտեմ ինչա, բայց ինձ թվում է ինչ որ բան Լալան թաքցնում է։ Հա։ Դու նել այն հեքիաթի դոթազնի պես ես։ Գնա բեր, չգիտեմ ինչա։ Մի խեղճացի, դու հեքիաթ ես, բան չես։ Բոլորովին չխեղճանաս։ Քո նմանները գիտես շատ են։ Կմտնես։ Ուշադիր կլնես։ Լավ, լավ, այդքան կոմպլիմենտներ մի արա։ Դու ոնց ես պատկերացնում, ես մտնում եմ Լալայի սենյակը ու քչփորում եմ այնտեղ։ Դու մի անհանգստացի, ես ամեն ինչ կդասավորեմ։ Լավ, եղավ։ Բարև աղում։ Բարև, Լալա ջան, էդ ինչ ես փնտրում այդքան ժամանակ։ Չգիտեմ, ուֆ, այս տեղափոխությունից հետո սա խառնվել է, իրա չեմ կարողանում ոչ մի բան գտնել։
Լավ, աղուն, դու տեստեղ ինչ ես անում, հետո կգնաս Լալայի սենյակը, կհավաքես, եղավ։ Պետք չի, ես ինքս կհավաքեմ։ Ինի կմաքրես դու, ինձ հիմի մի քիչ շարժվեմ, օգուտ լինի ինձանից, հետո էլ սեռան կարթնանա, իր սենյակը կմաքրի։ Հա, հա, գնա աղուն, գնա գործիդ։ Այսօր ինչ ես անելու։ Չգիտեմ։ Սարայի հետ գնացեք խանութ, մի քիչ բանման արեք։ Համել տաղջիկը կոթափոխվի, ամբողջ օրը սենյակից դուրս չի եկել։ Դե տեսնենք, չգիտեմ դեռ, չենք որոշել։